Esta es la historia de una mujer que por primera vez visitando a México, a unos cuantos días se enamora de un galán y decide quedarse en México por siempre con el galán. Ay, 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 Ես Մեքսիկա եկա հանդիպեցիք ես, դեմքիդ գրված էր, որ գիտես, թե գեղեցիկ ես, դժոխտացի, բայց ես մոտենալից չթողեցիք ես. Մուսորը քեզ տեսա, էլի մեր կանգառում ես, ու կորացի, թող ինձ հանգիստ ինձ խանգարում ես, չվախեցա դու, ու մինչև օրս, գալիս գնում ես, դու մինչև օրս, մեկ հայտնվում մեկ անհետանում. Չէ հիմա էլ ես քեզնից խռովելու եմ, այդ ուր ես հետ արիդ, թե չէ հեռանալու քեզ մոռանալու եմ, այ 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 այդ ուր ես հետ արիդ, հետ արիդ, հետ արիդ, միթե դու չգիտես, որ դու եթե այդպես շարունակես, մի օր ես կսպանեմ քեզ. Այսօր թվաց ինձ դեն գուչար են քո աչքերը, ու կակտուսի պես խոսեցին քեզ խոսքերը, խռովեցիր դու լուր հեռացարու, չզղջացի ես, խռովեցիր դու լուր հեռացարու, չզղջացի քեզ, այ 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 դուր ես հետ արի դե, թե չէ հիմա էլ ես քեզնից խռովելու եմ, այ դուր ես հետ արի դե, թե չէ հեռանալու Շարունակես, մի օր ես կսպանեմ քեզ. Շարունակես, մի օր ես կսպանեմ քեզ, այ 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 դուր ես հետ արի դե, թե չէ հիմա էլ ես քեզնից խռովելու եմ, այ դուր ես հետ արի դե, թե չէ հեռանալու ու քեզ մոռանալու եմ, այ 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 դուր ես հետ արի դե, հետ արի դե, հետ արի դե, միթե դու չգիտես, որ դու եթե այդպես շարունակես. Ես կսպանեմ քեզ, մի օր երբ Մեքսիկա եկա հանդիպեցի քեզ, դեմքիդ գրված էր, որ գիտես, թե գեղեցիկ ես, ինչ շպտացիր, բայց ես մոտենալից չթողեցի քեզ,
Մյուս օրը քեզ տեսա էլի մեր կանգառում ես ու գոռացի թող ինձ հանգիստ ինձ խանգարում ես չվախեցար դու ու մինչև օրս գալիս գնում ես դու մինչև օրս մեկ հայտնվում եք էլի չքվում ես այ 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 Չէ, թե չէ, հիմա էլ ես կեզնից խռովելու եմ